Քանի որ դռնփակ դատական նիստով ա եղել, շատ մանրամասներ չեմ կարող պարզաբանել, բացահայտել, մեղադրանքի կողմի միջնորդությունը մերժվեց։ Մերժվեց։ Այո։ Այսինքն բացակայելու Բացակայելու արգելք խափանման միջոց չկիրառվեց, միայն գրավ խափանման միջոցն է Պարոն կիրառված։ Հակոբյան, եւ մի Որը ճշգրտում։ արդեն իսկ կիրառված էր այս գործով։ Ահա, պարոն Հակոբյան, մի ճշգրտում։ Երկուսի նիստով էլ է դարձյալ այս նույն համատեքստը քննվելու, էլի։ Այ, հասկանալի։ Եղավ։ Եվ առհասարակ, հա, ինչ օպերատիվ տվյալներ էին ստացվել, տենց կար ինչ որ փաստական հանգամանք, որ Ումից էին էլի Դե սենց ստացել ասեմ, նաև։ եթե չնչին հիմնավորված բան լիներ, դատարանը կբավարարեր միջնորդությունը։ Կարծում եք, որ սա ուղղակի հաշվի առնելով, որ խափանման միջոց չկա Սերժ Սարգսյանի նկատմամբ, փորձել են հիմք ստեղծել, որպեսզի նորից կիրառվի այդ բացակայելու Ինչ որ փորձել են, ամեն դեպքում չհաջողվեց։ Կարծում եք մյուս գործով էլ չի հաջողվի։ Չեմ կարող ասել։